Այո, միանշանակ։ Միանշանակ, այո։ Շնորհակալ եմ։ Սերբուհի Արժանի են, որ մնացել են ֆինալում։ Վրեժ Ինչպես ասած, չէի պատկերացնում, որ միջև ֆինալ կհասնենք։ Շատ ուրախ եմ, որ հասել եմ այս փուլը։ Ամենադժվարը անցել ենք, մնացել է ամենադժվարը։ Չգիտեմ, մեծ պատասխանատվություն եմ զգում։ Երեք ամիսը սրբուկը հասավ ինչ-որ մի անհեն լուրջ մակարդակի, վրեժը եկավ ինչ-որ լուրջ մակարդակով, այդ մակարդակը պահեց։ Երկուսն էլ մեր հանդիսատեսին պետք են։ Մենք ֆինալում ենք։ 17 տարեկան եմ, բայց հասել եմ իմ ուժերով, չունի տեղ։ Անարժան մրցակիցները չեն լինում իրար կողքին։ Երկուսն էլ արժանի ենք հաղթանակի։ Ես արդեն հաղթել եմ։ Շատ ուրախ կլինեմ, եթե հաղթեմ։ Պատրաստ չեմ պարտության։ Շատ ուզում եմ, որպեսզի վրեժը հաղթի։ Պատրաստ եմ հաղթանակի, ու այդ ընդհանրապես չեմ կապում առաջի տեղի հետ։ Եզրափակիչ գալահամերգն է սիրելի հեռուստադիտող և հանդիսատես, այսօր որոշվելու է, թե ով է լինելու հաղթողը։ Հաճույք ոչ թե այսօր, այլ մոտակա օրերի ընթացքում, սակայն այսօր մրցելու են վերջին անգամ Սրբուհի Սարգսյանը և Վրեժ Տիրակոսյանը։ Նրանց հետ միասին մրցում են նաև ժյուրի անդամները Գարիկ Պապոյանը և Հիսանե Պալյանը։ Այժմ ջերմ ծափարություններով դիմավորում ենք ջուրի անդամներին, գնացիք։ Նաիրա Գյուրջինյան, Եգոր Գլումը, Հիսանե Պալյան, Գարիկ Պապոյան, ամիս շարունակ նրանք աշխատում էին, տանջվում էին մեզ սիրելի ժյուրի անդամները, որպեսզի այս օրը նրանց մասնակիցներից գոնե մեկը ելույթ ունենա։ Եվ այսօր բախտավորներն են Գարիկ Պապոյանը և Գիսանե Պալյանը։ Սկսենք ձեզանից, ինչպես է Գիսանե, ծանր շապատ է եղել բավականին, գիտեմ, շատ երգեր պետք է երգվեն այսօր, երգերեն հորինվել նույնիսկ այսօրվա համար, պատրաստ ենք։ Արեցինք ամեն ինչ, որպեսզի մաքսիմալ պատրաստ լինենք, թե ոնց կլինի արդեն Երևան։ Շնորհակալություն։ Գարիկ, քեզ մոտ ինչ վիճակ է։ Մեզ մոտ նորմալ, պատրաստվել ենք։ Սենց մի բան եմ ուզում ասեմ, համ Վրեժին եմ ուզում ասեմ, համ Սրբուհին եմ ուզում ասեմ, խնդրանք իմ իրենց, որ այսօրվա օրը իրանք չհամարեն որպես մրցույթ, որտեղ արդեն երկար ճանապարհ են անցել և ունեն իրենց բազմաթիվ լսողների բանակը։ Ես ուզում եմ, որ այսօր Վրեժն էլ, Սրբուկն էլ դուրս գան և ուղղակի անկեղծ երգեն այն մարդկանց համար, ովքեր իրենց արդեն սիրում են, դուրս գան այնպես, որ իրանք էլ հաճույք ստանան համերգից և հեռուստադիտողը հաճույք ստանա իրենց համերգից։ Ես արդեն սա մրցույթ չեմ համարում, ես արդեն համարում եմ, որ այսօր մենք եկել ենք համերգի, որտեղ ելույթ է ունենալու մեկ սիրված երգիչ և մեկ սիրված երգչուհի։ Նույն տրամադրությունով ուզում եմ Շնորհակալություն,
Նաիրա Գյուրջինյան, ինչ կասեք այս ամենի հետ կապված, ցավոք ձեր մասնակիցը այսօր այստեղ չէ, այս բեմի վրա չէ, բայց ես վստահ եմ, որ սիրված մարդ կա, չէ՞, խմբում, այսօր մրցողներից։ Այսինքն այն անգամ, որ երեք հոգի են, ասեցիք հաստատ մեկին արդեն մտապահել եմ։ Գիտեք ինչ, ոչ մեկին չեմ ուզում առանձնացնեմ, ինձ թվում է բոլոր մեր 12 մասնակից, որոնք ընտրված էին գալա համերգների համար, ամեկը ուներ իր գույնը ու իր մի փոքր լուման այդ համերգների մեջ ունեին բոլորը անպատճառ։ Դրա համար ես ուզում եմ շնորհավորեմ բոլոր մեր մասնակիցներին։ Ես շատ ուրախ եմ, լուրջ եմ ասում, շատ ուրախ եմ, որ այսօր մենք նստած ենք ու ինձ թվում է, որ շատ բովանդակալից, շատ լավ համեր կլինի, սպասում եմ, և այն նույնը, ինչ որ Գարիկը հիմա ասեց ստեղ նստած այդ կրեսլոյից, ես նույնը ասել եմ վերևը Սրպուհուն, ասեց Եղգրո, դուրս եկեք բեմ, ուղղակի երկեք ու մի մտածեք, ոչ մի բանի մասին, մի մտածեք մրցակցության մասին, ուղղակի դուրս եկեք և կատարեք ձեր լավագույն համարները լավագույն կերպով, ինչ էլ մաղթում եմ այսօր մեր մասնակիցներին։ Շնորհակալություն, և Եգոր Գլումով անփոփոխ կնդրում եմ։ Բոլորը կարծես թե շատ-շատերը կարծում են, որ Գիգաբիտը կհայտնվի եզրափակիչ փուլում։ Ես իմ կողմից ասեմ, ես էլ էի այդպես կարծում, բայց դե հիմա, ինչ կասեք, ընդհանուր։ Արամ ջան, քեզ կասեմ, որ կարծելու տեղը քվեարկել էր պետք։ Ես քվեարկել եմ ընդվորում։ Եվ մնացած բոլոր մարդկանց, որոնք որ կարծում են, որ Գեգաբիտը պետք է հայտնվեր եզրափակչում, ուղղակի պետք է պարզապես քվեարկել։ Վերջ։ Էլ ինչ ասեմ։ Ես ուզում եմ մի բան, որ մենք բոլորս հստակ հասկանանք, եկենք այսօրվա համերգը գնահատենք ըստ երգեցողության, ըստ շոուի և ըստ տաղանդի, հասկանանք ու մեր ձայնը տանք են մասնակցին, որը որ ուժեղա, և կապ չունի, ես ում բարեկամն եմ, կամ ում հարևանն եմ, կամ որտեղ եմ աշխատում։ Մի խոսքով առողջ մրցակցություն։ Առողջ մրցակցություն։ Շնորհակալություն, ծափարություն։ Գարիկ, բան ես ավելացնում, խնդրեմ։ Երկու շատ կարևոր ֆակտոր կա, որ այսօր կարող է ազդել մեր մասնակիցների վրա վատ առումով։ Ես ուզում եմ, որպեսզի Սրփուկը հաշվի չառնի, որ ինքը շատ վատ առողջ է, ես ուզում եմ դա մոռանա ինքը դրա մասին, և ես ուզում եմ Վրեժը մոռանա անցած համերգին տեղի ունեցած տգեղ ինցիդենտի մասին, որ եղել էր իր և Գիգաբիտի ֆանատների հետ կապված։ Ուզում եմ, որպեսզի երկուսը լինեն այսօր բարձր տրամադրությամբ, ես անձամբ ուրախանալու եմ ցանկացածի հաղթանակով, որտև երկուսի էլ այս բեմում հայտնվելու մեջ ունեմ փոքրիկ լումա։ Ծափարում եմ իրենց և սպասում ենք իրենց ելույթներին։ Լավ, այդ դեպքում ես էլ ամփոփեմ այս թեման, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, արդեն որքան ժամանակ է նրանք աշխատում են մեր մասնակիցները, արդեն ունեն հոծ բազմություն երկրպագուների, բայց դա չի նշանակում, որ ինչ-որ մեկի առաջին կամ ինչ-որ մեկի երկրորդ տեղը զբաղեցնելուց պետք է սկսվի ինչ-որ պատերազմ, ժողովներ, միտինգներ, ոչ, սա շոու է։ Եվ ես կարծում եմ, որ եզրափակիչ քուլ հայտնված մասնակից արդեն իրոք հաղթանակ է։ Ծափարենք համերաշխության համար, ամեն դեպքում լինենք համերաշ, չի կարելի տես բաներ անել։ Եվ այսպես, այժմ ուզում եմ, որ ավելի ջերմ ծափարեք, որովհետև այսօր եզրափակիչ փուլն է, միա ծափարությունները ուժեղ, այդպես, 11-րդ գալահամերգ, երկու մասնակից, Վրեժ Կիրակոսյան և Սրփուհի Սարգսյան, նրանց տրված է տնային աշխատանք, կարելի ասել, առաջին բաժնում, նրանք պետք է երգեն իրենց պատրաստած տնային աշխատանքը, սկսում է Գիսանե Պալյանը։ Այժմ բոլորիս համար կերգի Վրեժ Կիրակոսյանը։ Ես
նախագծի ամենասկզբից ու մինչ օրս երկար ճանապարհ եմ անցել։ Եվ դա տևել է ամիսներ, գրեթե կես տարի։ Եվ այդ կես տարվա ընթացքում շատ-շատ բաներ եմ ձեռք բերել, շատ-շատ բաներ եմ հասկացել, շատ փորձառություն եմ ձեռք բերել նաև ինչ-ինչ առումներով։ Եվ ամենամեծ ձեռքբերումս այն էր, որ ունեցա լավ ընկերներ, ծանոթացա լավ մարդկանց հետ։ Արժեքավոր ձեռնակ ուզեմ ասեմ, ամենահիշարժան և ամենաբարձր գնահատվող պահերն էր, երբ որ Կիսանեին իմ ընտանիքիս հետ ծանոթացրեցի։ Այժմ գտնվում ենք Հորեղբորս տանը, քանի որ գյուղը ավելի հեռու էր գտնվում, չէին կարող գնալ այնտեղ։ Իմ պատճառով։ Պատճառներով։ Եվ սկսեմ սրտիս ամենամոտ հատվածում, հա ձախ կողմից, Հորեղբայրս է, Ռազմիկը։ Մյուս Հորեղբայրս Վազգենն է, քույրիկս է ամենափոքր, մեր մամաս ասում է իրան մեր դժվար երեխան է, ինքնա, Հորեղբորս կինն է, Մարետը, ինքն էլ Գիսանեն է։ Ես էլ Գիսանեն եմ, ես էլ եմ ուրախ ձեր տանը լինելու, ձեզ տեսնելու, ձեզ հետ ծանոթանալու։ Շատ մեծ ոգևորություն ապրեցի դրանից, կարծում եմ, որ նաև իմ ընտանիքիս անդամների և Կիսանեի միջև, հա, այդ, այսպես ասեմ, գեղեցիկ մտնոլորտ, մարդկային փոխհարաբերությունների մտնոլորտ նաև ծավալվեց ու սկսվեց։ Պապիկի ընտանիքը 60 հոգի են եղել, որ միայն անցյալ տարի պակասել 4-ը։ Այսինքն 60 եք երեխաներով։ Երեխաներով, այն թիվը, որ ես հարցնում եմ։ Երեխաներով։ Դա չգիտեմ։ Նա գյուղական ձևով ասում էր իմ չափառս 60 հոգի է։ Հպարտանում էր։ Իսկապես զարմացա, որ այդքան մեծ գերդաստան ունեք, ու ես իսկապես փոքր սենց նախանձով լցվեցի, որովհետև պատկերացնում ինչքան միահամուռ է ընտանիքը, երբ որ մեծ է լինում և ինչքան ավելի հեշտ է լինում ինչ-որ հարցեր լուծել, որովհետև կողքիդ շատ հարազատ մարդիկ կան։ Կուզեի այս նախագիծը 1 տարի առաջ լիներ, նրա ողորմած հայրը վայել էր այս ամեն ինչը, ես մեկ էլ այդ կուզենայի։ Ինձ հետ է, ես տեսնում եմ այդ ամեն ինչ ինձ հետ վայելում, ես հավատում եմ, ու նաև առիթը կլինի մամայիս հետ կծանոթանաք։ Եվ կուզենամ, որ այդ դա շարունակվի, Կիսանեն ինձ որպես լավ ընկեր մնա և ինձ մշտապես իմ ընտանիքում որպես լավ ընկերոջ տեղում լինի ու ինձ հաճախ հյուր լինի։ Վրեժ Կիրակոսյան։
sombre della mai la so. Լսեցինք վրեժի կատարումը, այժմ լսենք ժյուրիի կարծիքը։ Իգոր Գլումով։ Չեմ պատկերացնում ինձ ոնց կարելա եզրափակիչ հասնող հասած մասնակիցը վատ երգի, նամանամատ այն երգը, որը որ ինքն է ընտրել, եւ որը իրան դուր է գալը, եւ որի հետ ինքը ոչ մի խնդիր չունի, թե ոճային, թե կատարողական, ամեն ինչ նորմալ է, լավ է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայրա Գյուրջինյան։ Լիովի Կոպսեի մեջ էր այսօր երգը, զգացում էր, որ երգը առաջի անգամ չես կատարում, երգելիս, որտեվ զգացումա, որ նստած, շատ լավ նստած է քո մեջ այդ երգը, լավ կատարում էր, ոչ մի իսկապես կիքս, բան, ոչ մի բան չկար, ամեն ինչ լավ էր, շնորհավորում եմ։ Գարիկ։ Ինձ էլ դուր եկավ Վրեժ, շատ ապրես։ Վիսան Եպալյան։ Ինչ կարող եմ ասել, առաջին համարներ, լավ սկիզբ էր համերքի, լավ տրամադրությունով ես կատարել երգը և հանդիսատեսնել դրա վկան է, հանդիսատեսին հասավ։ Շնորհավորում եմ, ուղակի մի փոքր բան եմ ուզում ասել, ուժերդ այնքանով այնպես բաշխի, որպեսի միջև վերջ այս տրամադրությունը պահես, ապրես։ Շնորհակալություն։ Վրեժ, այսօր մեր դեր զրուցելու ենք իրայլ, բայց առաջինը, դու եզրափակիչ փուլում ես, ինչ ես զգում, ինչ տպավորություններ ունես, ինչեր ես լսել, մի խոսքով, մի քիչ կիսվիր մեզ հետ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենաառաջինը, Շանթ հեռուստա ընկերությանը, որ ինձ հնարավորություն ընձեռեց իրականացնելու իմ շատ փոքր հասակի երազանքը, որ երգեմ լայն մասաների համար, և այդ հնարավորության մասնիկը Կիսանե Նեպալյան, ով ինձ ընտրեց և հասցրեց նախագիծ։ Շնորհակալ եմ իմ մարդկանց, ովքեր հավատացին իմ երգին և քվեարկեցին ինձ համար, և ես այսօր այստեղ եմ։ Շնորհակալ եմ ժյուրիին, իր բոլոր առաջին դիտողությունների համար, որոնցից ես դասեր եմ քաղել շատ-շատ, և լավ խոսքերի համար ևս, և շնորհակալ եմ, բոլորից շատ շնորհակալ եմ, և ինձ շատ շոյված եմ զգում, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, և այսպես սիրելի հեռուստադիտող, եթե ուզում եք քվեարկել Վրեժի օկտին, այս անգամ նրա համարը 0-1 է։ Շնորհակալություն քեզ, Վրեժ, կհանդիպենք դեպ։ Եվ այժմ եկավ ժամանակը մեր երկրորդ ֆինալիստի, որի կներկայացնի Նայրա Գյուրջինյան։ Գարիկ։ Չէ, կարևոր կան։ Ոչ ես։ Երկուսով, երկուսով։ Լավ, վերջում քեզ կասեմ դիտված։ Հաջորդ կատարումը, որ կկատարենք,
Շատ սիրված Barlow Girl խմբի կատարումներից է, որ կոչվում է I Don't Regret, այսինքն ես չեմ զղջում։ Ես հիմա ուզում ասեմ, որ ես չեմ զղջում մեր աշխատանքի համար եւ ճանապարհի համար, որ անցել ենք Սրբուկի հետ։ Եվ ուզում ասել, որ ոչ մի բանի համար չեմ զղջում, ես հպարտ եմ, որ աշխատել եմ Սրբուկի հետ։ Եվ Սրբուկ, հանգար չմտածես, որ դու հիվանդ ես, քո ամեն տիպի երգածը ես շատ սիրում եմ։ Իսկ հիմա կերքի։ Իսկ հիմա կերքի բոլոր 4 ժուրիների անդամների ամենասիրված, ամենակնքուշ, ամենալավ, ամենագեղեցիկ Սրբուկը։ Սրբուկի Սարգսյան։ Պավորությունը շատ մեծ է X-Factor-ից, որտեվ չեմ կարող չհիշել մի պահ, որը անհետաքրքիր է անցել կամ չոր տպավորիչ չի եղել, որտեվ իսկապես շատ հետաքրքիր էր շնթում ու երեխաների հետ թե շփումը, թե դեպքերը եղել շատ ծիծաղալի, թե օրինակ ավելի մոտիկից ճանաչել եմ մարդու հետ, մարդկանց, ու չեմ պատկերացրել, որ կգա մի պահ, որ ես իրենց հետ կխոսեմ կամ կճանաչեմ, սկսած ժյուրի անդամներից, որտեղ ես երբեք չէի պատկերացնի, որ կկանգնեմ թեկուզ եւ Գլումովի կամ Նայրա Գյուրջինյանի, Գիսանեի, Գարիկի, ոչ մեկի չէի պատկերացնում, ու կգա մի պահ, որ մենք ավելի ընկերական կշփվենք, կխոսենք, կզրուցենք. Ես երբեք չէի պատկերացնի իսկապես, բայց ես շփվում եմ մարդկանց հետ, որոնցից ես շատ բան եմ սովորում։ Իսկ նրանց հետ ամեն մի շփումը իմ համար շատ կարևոր է, ու ես իրենցից, չգիտեմ, իրենց խորհուրդներին շատ են օգնում, որպեսզի ես որոշ չափով առաջ գնամ։ Ամենատպավորիչ պահը եղել է Գարիկի հյուրընկալելը մեր տանը։ Մամասա, Գարիկ, Հարսա, Սաթենիկաննա, Գուրիկսա, Սաթենիկանուն, եղբայրիսը Վարժաննա։ Շատ ուրախ եի, չի պատկերացնում, ամբողջ գիշեր մտածում էի, թե ոնց է անցնել այդ ամեն ինչը, ոնց է լինելու, ու շատ տպավորված էի։ Ինձ համար մենակ տաղանդը չի կարևոր մարդու հետ շփվելու, այլ մարդկայինը։ Մարդկային ումից է գալիս, ես գիտեմ, որ առաջիներից ծնողներից, ընտանիքից, դասիրակությունից, ես ինչ որ տեսել եմ, ես արդեն ենթադրում եմ, որ գալիս եմ լավ ընտանիք։ Ու շատ հետաքրքիր անցավ, թե զրույցը, ամեն ինչ։ Ահա օրինակ ինձ այս բանը հետաքրքիր է, ասենք հայկական ընտանիք, որտեղ եղբայր կա, քուրը, փոքրը։ Օրինակ ես հիմա ինչ որ միտեղ խառնված եմ, նաև որոշելով Սրբուկը ինչ պետք է հագնի, մազերը ոնց պետք է լինի, բան։ Ահա այդ որոշման մեջ միշտ ոնց որ ինձ որոշումը ինքը առաջնային տեղ է տալիս, ուզում եմ իմանամ, ասենք դու որպես ախպեր ինչ որտեղ ջղայնություն բանը, որ ասինչ էր հակե դե Գարիկն ասաց, հասա կտենանք իրան։ Չէ, եթե ինչ որ գործ պիտի արվի, եթե պիտի աշխատանք արվի, պիտի արվի լավ։ Ես իրավաբան եմ, ասենք ես մի քիչ հեռու եմ էլ այդ ամենից։ Ինձ թվում է ձեր թիմը ավելի լավ, նո անզամ դու ու մնացած բոլոր մարդիկ, որոնք աշխատում են, հաստատ ավելի լավ կիմանան, էլի։ Ես շատ ուրախ եմ, որովհետև իմ համար ամենակարևոր բաներից մեկը շփման մեջ այդ վստահությունն է։ Այս դեպքում եթե այդպես վստահություն կա ու եթե այդ վստահությունը կա ընտանիքի կողմից, դա ընդհանրապես ինձ ուժ է տալիս։ Մեկ ձեռք բերում ասել եմ, որ ծանոթացնեմ մի շատ լավ մարդու հետ, Գարիկի հետ։ Ես սկզբից ասում էի, որ նախագծի սկզբում, երբ որ իմացա, որ Գարիկն է լինելու մեր խմբի ղեկավարը, բնականաբար ուրախացա, բայց հետո մի պահ մտածում էի, ասում էի, բայց ինքը գերեթե այդքան լուրջ չի զբաղվի, չկան որ սկսեց իրեն ճանաչել, հասկացա, որ չէ, շատ բաներում սխալվել եմ եւ ամեն ինչում եմ սխալվել, որտեղ իրան նման այդպես լուրջ զբաղվող, որ ինքը այդքան շատ մտահոգվում էր երեքիս մասին, մասնակիցների մասին, ասում եմ, ինչքան որ ես հասել եմ, դա մի ամբողջ խմբի աշխատանքի է, դա իմ աշխատանքը չէ, կամ նույն բրեժի, որտեղ մենք երկուսս են, ինչքան է որ անենք, մեկը մենակ ոչինչ չի երևա, դա ամբողջ մեզ կայական խմբի աշխատանք է։ Սրբուհի Սարգսյան։
Սրբույն Սարգսյան։ Դե ինչ, լսենք ժյուրիի կարծիքը։ Գիսանե Պալյան։ Սրբույն ջան, ինչ կարող եմ ասել, ինչպես միշտ, ինչ որ զգում ես, արտահայտում ես, կարողանում ես, ոչինչ չես խնայում ես տալու համար։ Եվ արեցիր են, ինչ որ ես քեզ ասեցի միջանցքում, դուրս ես գալիս և այն խոսք կա է, ասել եմ դուխով կերքես, չմտածես ոչ մի մնացած բաների մասին, այսօրը պետք է տոն լինի ձեզ համար, ու այն, որ դուք երկուսը դել իսկապես լավ երգիչներ եք, ինձ համար կոնկրետ կարևոր չէ, ով կլինի առաջինը, երկրորդը, այնքան յուրահատուկ եք, ապրես Սրբույն, դու արեցիր այն, ինչ որ պետք է անեիր, ամբողջ քո զգացմունքները։ Անմնացորդ տալիս ես, ինչի համար ես քեզ շատ ու շատ սիրում եմ։ Իսկ հանդիսատեսին ուղղակի շատ լավ է, որ դուք երգի ընթացքում զգում եք պահեր և ծափ եք տալիս, ծափահարում եք, բայց կուզենայի մի քիչ ավելի ուշադիր լսենք։ Լսենք վերջում, որովհետև ինքը այնքան նուրբ է երգում, որ այդ բուռն էմոցիաները պահի տակ ուղղակի խանգարում է լսելու համար։ Այո։ Ապրես Սրբույն։ Նայրա Գյուրջինյան։ Լացում այդ։ Դավլիչում գորում էին բրավո։ Եվ նորից ու նորից կկրկնեմ, չի գիտեմ, քո ձայնը, չոր քո ձայնի տեմբրը, որակը ձայնի են, ինձ մոգական ուժ ունի, որը անկախ ոչ մի բանից ինձ գալիսա մտնում արյան մեջ, ու չի գիտեմ, կոնկրետ այսօր սենց ես զգում եմ, որ իմ գլխի մեջ ինչ-որ բան է կատարվում, ես չէի հասկանում ինչ է կատարվում, ու դու ու Գարիկը մի անգամ ճիշտ ասեց, որ մենք երբեք չենք ուզում հեշտ ճանապարհով գնանք, միշտ ընտրում եք այդպիսի երգեր, որը գրեթե չճանաչված, չլսված են, կոնկրետ այսօրվա քո կատարած երգը, բայց դու ինձ ես մատուցում, դու ինձ ես երգում, որ դու ուղղակի այդ երգը դարձնում ես երևի ամենասիրված երգ շատերի համար, եթե չսխալվեմ, դարը կարող եմ ասեմ բոլորի համար։ Շատ ապրես, շատ, այդ քո տարիկում այդքան ուժ ունես ու այդքան, չգիտեմ, էներգետիկայով լի ես դու, ես խոսքեր չունեմ, ես քեզ ուղղակի շատ-շատ սիրում եմ ու արդեն կարամ ասեմ, որ իսկապես բեմը քոննա ու դու պետք է լինես այդ բեմի վրա։ Շնորհակալություն, Իգոր Գլումով։ Ինչպես կարարվատ երգող աղջնակը լիներ այսօր եզրափակչում, Սրբույն, դու շատ լավ երգեցիր ապրես։ Շնորհակալություն, Գարիկ։ Որն է լավ երգելու արդյունքը, իմ համար լավ երգելու արդյունքը, երբ որ ինչ-որ մեկը հուզվում է, ինչ-որ մի քանի հոգի բղավում են բրավո և բոլորը ուղղակի տպավորված են։ Քանի որ այդ երեք ֆակտորները մենք հիմա ունենք, ես համարում եմ, որ դու արտակարգ երգեցիր, ապրես։ Շնորհակալություն։ Ինձ ինձ հետաքրքիր է, ես միմիկա կտեսնեմ այսօր քո դեմքի վրա, թե չէ։ Ինչ ես տես տխուր։ Ակուցին ունեմ։ Դու եզրափակիչում ես, գիտես դրա մասին։ Դե ուրախացի, ես ասում եմ, որ ուրախանաս, մի հատ ես ինչքան մարդ եք էլ հավաքվել, բղավում են բոլորը, ասում են լավ երգեցի։ Մի երկու բառով, լավ, մի երկու բառով, շատ չխոսացնեմ, որ հանգարց կողքորդիդ բան չինի, բայց մի երկու բառով, ասա ու գնա, խնդրում եմ քեզ։ Շնորհակալ եմ բոլոր ժյուրիի անդամների, շատ-շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ Գարիկին, որ ինձ ամենչով աջակցեց, ասեմ, որ մինչ առավոտյան ձայն ընդհանրապես չունեի։ Էրիկա, Գարիկը ինձ բուժելա մի ժամում։ Բուժելա մի ժամում։ Էդ ինչ ես արեք։ Լավ,
Սիրելի հեռուստադիտող, եթե ձեզ դուր եկավ Սրբուհի կատարումը, ապա քվեարկեք 02 համարի օպտիվ, իսկ ես հիշեցնեմ քվեարկության կարգը. Հայաստանի Հանրապետության և Արցախի բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդակցություն ուղարկել 10-05 կարճամարի, նշելով իրենց նախընտրած մասնակցի համարը. Քաղաքային թվայնացված ցանցի և բիլային բաժանորդների համար գործում է 09200 հեռախոսի համարը, ինչպես նաև կարելի է քվեարկել Արդ երկրից մանրամասն ինֆորմացիայի համար պետք է այցելեք Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ։ Իմ ձենը ոնց է հերիքում, ես չգիտեմ։ Շնորհակալություն քեզ։ Դե ինչ, առաջին մասը ավարտվեց, այժմ ժամանակն եկավ, որ մենք անցնենք երկրորդ մասին և մեր մասնակիցները պետք է կատարեն այս երեք անցվա մեջ իրենց ամենասիրած, the best, այսպես կոչված երգը։ Եվ առաջինը կներկայացնի Գիսանե Պալյանը։ Այժմ իր լավագույն կատարմամբ հանդես կգա Վրեժ Կիրակոսյանը։ Վրեժ Կիրակոսյան։ Questa mia canzone inno dell'amore te la quanto hai deso con il mio dolore così forte così grande Questa melodia inno dell'amore te la quanto hai deso tutto il mio dolore così forte così grande Thank you.
senza te. Շնորհակալություն բալի թե կարող ես նախագծի ֆինալիստ Դիանա Տվերդատևին եւ Տաթևի Գրիգորյանին։ Կարիոգրաֆ թե անիմացիան։ Շնորհակալ եմ։ Լսենք կարծիքներ։ Լսենք։ Գարիկ Պապոյան։ Վրեժ, ես հիշում եմ, որ առաջ անգամ շատ տպավորված էի երգ, որ երգեցիր, ու հիշում եմ, որ մի քանի վարկյան առաջ ոչ պակաս տպավորված էի, ապրես, շատ լավ է։ Նայրա Գյուրջինյան։ Ես գիտեմ, որ ես երգը իսկապես Գիշանեն շատ ճիշտ ընտրեց կոնկրետ որպես քո լավագույն կատարում այս պրոյեկտի ընթացքում։ Իսկապես շատ լավ կատարում էր, այն անգամ էլ հուզվեցինք, փշակաղվեցինք, այս անգամ էլ շատ շատ մաքուր, շատ լավ, ամեն ինչ ճիշտ, ես շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Իգոր Գլումով։ Անշուշտ Վրեժի ամենաուժեղ կատարումներից մեկն է, Մելոդրամա երգը Անդրեա Բոչելի երգացանկից, շատ լավ կատարեց հերթական անգամ, ուղղակի մի հարց ունեմ, Թենին, ինչի աղջիկ աղջկան բարձրացնում։ Տղա չկար, Վրեժ, գոնե դու օգնեիր։ Վրեժը զբաղվել է։ Այդ պամենակ այդ պահը չեմ ասում։ Ինչ չկա, ես կարողում եմ։ Չէ, ունեն հետևյալում է կայանում երգի իմաստը, որ երգում են, ունեցել է և լավ մելոդրամա, և վատ, վերջում մնում է վատը, դրա համար երկու մելոդրամաներ, երկու աղջիկներ են, Կարմիր և Սպիտակ, ում են իրար հետ։ Ես հերթական անգամ ամենաբութն էի, Ժուլիան։ Այստեղ մելոդրամա լինում է լավ և վատ։ Վատի մեջ մնացի։ Ես ներեցություն հերթական եմ։ Ուրեմն մի հարց, իսկ ինչի մնաց վատը, գոնե այսօր սպիտակը նստեր քո ոգի մոտ։ Զլո պոբեժդայեթ դաբրո, Գյուրջինյան։ Երկը այդպես է բարերը, որ դու հիշում ես ինքը բոլոր լավ մելոդրամաները։ Վերջի համերգն է, պետք է փոխեիք։ Կփոխեմ, խնդրի չկա։ Ես եկալ եմ։ Ես ում եմ հիշեմ, որ մասում ասում, որ լավ հաղթում ավան, բայց չկարողացա։ Լանդեն դոննենորիա, երևի այդ մասում։ Գիսանե Պալյան։ Վրեժ, հուսով եմ, որ քո կյանքում այդպես չի դասավորվի, կլինի միայն սպիտակը, ամենայն դեպս կընտրես և վերջնական կմնա սպիտակը քո կողքին։ Վրեժ ջան, իսկապես լավագույն քո կատարումներից էր, ես նույնպես շաքաղվեցի եւս մեկ անգամ, ամեն ինչ կարողացար ցույց տալ, շատ զգացմունքային երգեցիր և զգացմունք կար, դե Գարիկ, մի խանգար էլի, վայ, գրիչով վրես նկարում ես, շուտ կուր, երեխա ես այդ տղա։ Go home! Ինքը դրանով հաղթանակ ապահան։ Հոքր բայց հաղթանակ։ Գիսանե, Գարիկ ուզում էր ստեղ Վրեժ գրեր։ Երևի ամբողջ աշխարհի X-Factor-ի, տարբեր երկրների X-Factor-ի պատմության մեջ այսպեսի ժյուրի չի եղել, որ կողքի ժյուրիի վրա գրիչով նկարի։ Դու ոչ օրդինար ժյուրի ես, Գարիկ ջան։ Լավ, վերջ մի ֆրազա էլ ասեմ եւ վերջացնենք դրանով Վրեժի ելույթի մասին խոսակցությունը, եւ քնքշություն կար, եւ դրամա կար, ամեն ինչ կար, եւ զգացմունքայնություն կար, ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Վրեժ, ավելացնելու ինչ-որ բան։ Ավելացնելու ոչինչ չունեմ, կասեմ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չենք մոռանում Վրեժի թիվը 01 համարին ենք քվեարկում համերգից հետո, եթե դուք ուզում եք որպեսի Վրեժը հաղթի։ Շնորհակալություն, Վրեժ, կարող ես գնալ։ X
Մակտեր հեռուստաշոուն է Շանթի եթերում 11-րդ եզրափակիչ գալահամերգ մրցում են Վրեժ Կիրակոսյանը եւ Սրբուհի Սարգսյանը, ով է լինելու հաղթող։ Մենք դեռ չգիտենք, կիմանանք, բայց շատ շուտով ամեն դեպքում։ Եվ հիմա երկրորդ բաժնում կերկի։ Այո, Սրբուհի Սարգսյանը։ Սրբուհի Սարգսյան։
Սարգսյան։ Շնորհակալություն Փարիզ Տեխնոլոգիայի նախագծի հաղթող Հայկ Հովեսյան, նախագծի մասնակից Սուսաննա Զոհրաբյան և պայստար խմբի ղեկավար Վիա Հովակիմյան, քարեոգրաֆ Մարինա Մարտիրոսյան։ Սրպուհի Սարգսյան, սա ձեր ամենալավ համաներից մեկն էր, և ես հերթական անգամ փշաքաղվեցի և զգացի, որ փշաքաղվեց թե Նայիրա Գյուրջինյանը, թե Գարիկը, թե Գիսանեն, թե մեր օպերատորները, թե մասնակիցները, որոնք որ նստած են մեր ետևում, և առանձին ուզում եմ շեշտեմ իհարկե Մաշային, որովհետև իմ սուբյեկտիվ տեսանկետից սա ամենալավ բեմադրած համարն է մեր նախագծում, որովհետև համարում ոչ թե գլխաքանակ մարդիկ կային, այլ կար գաղափար, միտք և շատ կարևոր սոցիալական մեսեջ, որը որ ինձ թվում է հասնում է մարդկանց։ Ես քեզ շատ եմ սիրում, հոյակապ համարիշ։ Նայիրա Գյուրջինյան, նախքան նայել այս թերթիկի մեջ, ես մտածում էի Սրպուհում լավագույն համարը, հետաքրքիրը որը կընտրեն, որովհետև կոնկրետ իմ համար այդ համարները շատ-շատ էին, մինիմում ես իմ հաշվարկով 5 լավագույն համար դու ես պրոյեկտի ընթացքում ունեի, լավագույն, որի համար ես կարող էի կանգնած ծափահարել, ոնց որ հիմա անընդհատ ուզում է վերկենայի և հազիվ ինձ զսպեցի ու մնացի նստաց։ Այս համարը իսկապես լավագույններից լավագույնն է երևի և այսօր քո այդ հիվանդ լինելը, որի մասին դուք անընդհատ խոսում եք և շեշտում եք, ձեզ մի փոքր քեզ կոնկրետ այս կատարումի ժամանակ քեզ օգնեց, որտեվ մի փոքր ինչ-որ խրպոտություն կար, որը երկին այդ ներվ տվեց, ինչ-որ լրիվ ուրիշ ձև հասցրեց երկը, լրիվ ուրիշ ձև, և երևի դա քո օգտին էր այսօր, քո մի փոքր հիվանդ լինելը, իսկ ինչ վերաբերվում է ընդհանրապես բեմադրված համարին, այդքան ամբողջական էր, ամեն ինչը, այդքան ճիշտ էր մտածված, այդքան ամեն ինչ գրագետ ու լավ, ու ուզում եմ անպայման ես քեզ շնորհակալություն հայտնեմ քո նյուանսների համար, ոնց ես դու զգում երկը և այդ նյուանսը, այդ ֆորտեն, այդ պիանոն, այդ որտեղ որ պետք է բացվել, դու բացվում ես, ուզում եմ ասեմ, որ ինձ թված, որ այսօր դու այդ երկը ավելի կատարելագործված արդեն կատարեցիր, ավելի լավ, քան ստե անցյալ անգամ, ես քեզ սրտան շնորհավորում եմ և ուզում եմ ասեմ, որ մեր վիզաժիստ Գայանեն իր աշխատանքը լրիվ դու ջուրն ես գցում ուղղակի, ապրես։ Գիսան Պալյան, Սրպուկ ջան, հիվանդ լինելու պատճառով դու նեղվում էիր, ես գիտեմ, բեմի վրա զգացի դա, բայց դու ակցենտը տարար ուրիշ տեղ դրեցիր, քո բեմական կեցվածքի վրա ակցենտը դրեցիր, ու դու այնպես էիր խաղում, իսկապես ես այսօր փշաքաղվեցի քո բեմական խաղից, քո դեմքի արտահայտությունից, քո արտիստիզմից, իսկապես այնպես ես դու քեզ բեմի վրա զգում, ես չեմ պատկերացնում, ամեն մարդ չի կարող իրեն բեմի վրա այդպես գալ, կտրվում ես ամեն ինչից, դու ես բեմը ու այն ինչ դու պետք է անես, ամբողջ մարմնով, ամբողջությամբ դու դերասանուհի ես, պետք է փորձես անպայման միա դերասանություն, դերասանությամբ զբաղվել, ընդհանրապես արտիստ կոչում են բեմի մարդուն, բայց ես հենց դերասանության մասին եմ ասում, որովհետև ինքը այնքան հավաքվում է, այնքան մտնում է այդ դերի մեջ, ամեն մարդ դա չի կարող անել, սա իսկապես քո իմ կարծիքով լավագույն համարներ, ամենալավ համարներ այս նախագծի ընթացքում,
թե ընդհանուր մտածվածության տեսակետից, թե քո զգայարանների տեսակետից, զգալու տեսակետից եւ փոխանցելու, ես ոչ մի խոսք չունեմ ապրել, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Գարիկ։ Ես մեծագույն հաճույքով համաձայնում եմ բոլորի ասածների հետ, շնորհակալություն եւ շատ ուրախ եմ, որ լարվածությունը վերջնականապես դուրս եկավ քո մեջից, որովհետեւ դեռ մեկ ելույթ ունես։ Այսինքն դու խոսով արի ու ելույթ ունեցի։ Այսօր քո ձեր օրն է, քոչ ասեմ, այսօր ձեր օրն է, ձեր համերգն է, այսօր դուք պետք է հաճույք ստանաք նույն այնքան, ինչքան մենք ենք ստացել, զրո լարվածություն։ Ապրես ելույթը արտակարգեր։ Մի հատ փոքր հարց տամ, հայով չեյով, տենց շատ չխոսացնեմ քեզ։ Այս անգամվա ելույթը ավելի շատ դուր եկավ, քան ստանցել անգամ։ Ճիշտն ասեմ, երկուսն էլ շատ տարբեր էին ինձ համար։ Որն էր ավելի քեզ հոգի առազատ։ Երկուսն էլ։ Բայց որը ավելի շատ։ Երկուսն էլ։ Երկուսն էլ։ Այդ երկուսը ասում էր, որտեղ 02 համարն ես դու։ Սիրելի հեռուստադիտող, 02-ն է Սրբուհի Սարգսյանի թիվը։ Քվեարկեք նրա օգտին համերգից անմիջապես հետո, եթե ցանկանում եք։ Շնորհակալություն, Սրբուհի գնա պատրաստվի։ X-Factor հերոստա շոուն է Շանթի եթերում, մենք եզրափակիչ փուլում ենք։ Մեր մասնակիցները կատարեցին երկուական ստեղծագործություն եւ այժմ եկել է երրորդ փուլի ժամանակը։ Նրանք երկեցին այս 3 ամիսը, դեռ չեմ հաշվում այս սկզբի կասինգները։ Հաջողված պահեր շատ-շատ են եղել նրանց մոտ եւ այժմ եկել է ժամանակը, որ նրանք ունեն արդեն իրենց սեփական երկերը, որոնք գրվել են հատուկ այսօրվա համար։ Նու հետագայում երևի թե կօգտագործվեն այս երկերը։ Գիսանե Պալյանը եւ Գարիկ Պապոյանը գրել են երկեր, եւ այսօր մեր մասնակիցները երկելու են այդ երկերը։ Առաջին անգամ պրեմիերա։ Ծափարեք, ընտրում եմ թե կոմպոզիտորներին, թե երկիչներին, որոնք այժմ կգան բեմ։ Դե ի՞նչ։ Վերջին մասը, վերջին փուլը, եւ սկսում է այդ փուլը Գիսանե Պալյան։ Սկսում է այդ փուլը Բրեժ Կիրակոսյանը։ Գիգաբիթ թե Բրեժ Կիրակոսյան։ Այսպես այն մասնակիցը, որը կլինի ֆինալում, դա Վրեժ Կիրակոսյանն է։ Նոր ստեղծագործություն, որը պետք է կատարեմ, ստեղծագործությունը հատուկ գրված է ինձ համար Գիսանե Պալյանի կողմից, երաժշտության եւ խոսքերի հեղինակը Գիսանեն է։ Շատ գեղեցիկ երգ է, երգը բավական հետաքրքիր լուծումներ ունի երգը, նաեւ դասական դեպի հա հարմոնիաները տանում են դեպի դասական երաժշտությանը, որովհետեւ ինձ հարազատ լինի։ Ես արդեն ասել եմ, որ անցած հաղորդումների ժամանակ, երբ որ Գիսանեի կողմից գրված երգերն էի կատարում, բայց ոչ ինձ համար, հենց հեղինակած, եւ ես ասում եմ, որ սիրով նմանատիպ եթե բախտ վիճակվի ինձ, որ ես Գիսանեի գրված երգը երգեմ, ես սիրով կկատարեմ ու վիճակվեց այսօր այդ բախտը։ Շատ շնորհակալ եմ Գիսանեից դրա համար։ Ինքը էսպես շատ պիկ ժամանակահատվածում շատ հետաքրքիր ստեղծագործություն է գրել։ Ես շատ ուրիշ հարազատ ինձ համար, կարծում եմ, որ հանդիսականը եւս կսիրի երգը։ Սա Բրեժի ֆինալի երգն է, որը ես գրեցի։ Այն հաղթանակի մասին է, բայց ընդհանրացված է խոսքերի առումով, ոչ ինքը չի երգում իր անունից, իբրև թե ինքն է հաղթելու, այլ ուղղված է բոլոր մասնակիցներին, որովհետև բոլոր մասնակիցները, որոնք գալա համերգների ժամանակ ելույթ են ունեցել, ինձ թվում է իրենք արդեն մեծ հաղթանակ են տարել, այնքանով, որ իրենց հանդիսատեսը սիրում է, ճանաչում է, գիտի։ Ինչքան ժամանակում եք գրել երգը, հեշտ տրվեց թե ոչ։ Անկեղծ ասած դժվար տրվեց, որովհետև տարբեր ուրիշ տարբերակներ կային, նաև մտածում էինք ուրիշ բան պետք է երգի Վրեժը, եւ ընդամենը 2 օրում գրվեց։ Ինչ որ հասցրեցի սա էր։
ուրախացել եմ շատ, որ ինձ համար է գրված, բայց ճիշտն ասեմ, նրանով է լավ, որ ուրույն է քեզ համար, քո համար է դա, այսինքն քեզ համար է հեղինակված դա, եւ բոլորը ասենք, որ դու կատարես եւ հաջողությամ դա ընդունվի իհարկե եւ հետաքրքիր լինի հանդիսականի համար ու սիրեն, դու քեզ ավելի լավ կզգաս, եթե որ ասեմ, որ ինչպես որ ասում են, այսինչ հանրահայտ, այսինչ երկչի երգն են երգում, այսինչ երկչի ու երգն են կատարում, եւս լինի ինչ որ մի առիթ, մի այնպիսի մի միջոցառում կամ ինչ որ մի մրցույթ, հա, այսպիսի մրցույթներ, որ մաղը օրինակ վերցնեն եւ ուրիշ մասնակիցներ եւ կատարեն, ես որ լսեմ, ինչ շատ շրջված կզգամ, այս գործը անկասկած ինձ հաջողություն կբերի, որովհետեւ Կիսանեի գրված բոլոր գործերը հաջողություն են բերել կատարում։ Վրեժ Կիրակոսյան։ Թե երկնքում քո հանկարծ ծավալի արեգակը ու անձրևները հոգի Սահատու հոգնած կելքես այս քաղաքը ճամփաներին հեռավոր կտրվես բայց Լսենք ժյուրիի կարծիքը։ Գարիկ Պապոյան,
Վրեժ, արդեն հերոսություն եմ համարում մի օրում սովորել նոր երգ, որ առաջ անգամ դու ես տեսել, առաջ անգամ հանդիսատեսն է լսում բառերը այդ երգի սովորել, եւ հերոսություն եմ համարում այդ բառերը գրելը, մի խոսքով ապրեք, մեծ աշխատանք եք տարել, պատվով ինձ թվում է ներկայացեցիր երգը, ապրես։ Շնորհակալություն։ Հայրա Գյուրջինյան։ Ես ուզում եմ Գիսանեին շնորհավորեմ, Գիս շատ պոզիտիվ երգ ստացվեց, շատ պոզիտիվ, դաժե ինձ նմանացրեց, ինչ որ հիմնի նման, ինչ որ ինքը հնչեց, կարաս մի երկու բար փոխես, դառնա X-Factor-ի հիմնը, եթե… Ուժեր մարդկանց երգ որոշեցի գրել, ու քանի որ Վրեժը չի երգում, ես հաղթելու եմ, այսինքն այստեղ… Սրպուկի նաև… Սրպուկն է… Չէ, այստեղ… Հատակ եմ, իմաստը… Ստեղ ամեն նախադասություն կարող է վիրավորական լինի, դրանը ուշադիր լինի։ Իմաստը նրանում է… Ավեց հեզ է… Վերջ, դա կատակ է։ Իմաստը նրանում էր, որ եւ Վրեժը, եւ Սրբուկը ինձ համար, եւ գիտեմ, որ Վրեժի համար արդեն հաղթել են, եւ ես գրում եմ երգը այն բոլոր մասնակիցների համար, ովքեր դուրս են եկել այս բեմ, որոնց սիրում են, որոնց ճանաչում են, եւ ես գտնում եմ, որոնք հաղթել են։ Դե դրա համար ես ճիշտ ասեցի, ես ճիշտ կարայեցի, որ այդ երգը կարա դառնա X-Factor-ը հիմնը։ Կարելի է այդ X-Factor բառը մտցնել։ Կարելի է։ Կարելի է։ Ես իսկապես ես համարում եմ, որ իսկապես բոլոր մեր մասնակիցները իրանք հաղթել են միայն այն բանի համար, որ իրանք այդքան մասնակիցների մեջից դուրս եկան 11 հոգի այս հիասքանչ բեմ, եւ ես համարում եմ բոլորին համարյա տեղ հաղթող, ամեն մեկը իր ձևի մեջ, եւ էլի կրկնում եմ, շատ պոզիտիվ երգեր, ու չեմ կարա ոչ մի բանի հետ համեմատեմ, դու կատարեցիր այդպես, ոնց որ դու զգում էր, լավ էր, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Գիգոր Գլումով։ Մի հատ շատ կարևոր բանի մասին էի մտածում ես, երբ որ Վրեժը երգում էր, նախ ուզում եմ բոլորին շնորհավորեմ գալիք մեծ հաղթանակների տոների կապակցությամբ։ Եկեք չմոռանանք, որ եթե չլինեին մեր եղբայրները Արցախյան պատերազմի ժամանակ եւ մեր հայրերը, եթե չլինեին մեր պապերը մեծ հայրենական պատերազմի ժամանակ, այսօր Վրեժը չէր երգի այդ երգը եւ Գիսաներ չէր գրի այդ երգը, մենք չենք ծափահարի։ Եվ ուզում եմ, որ յուրաքանչյուրը հիշի մի շատ հասարակ միտք եւ ընկալ այդ միտքը, որ մեկ-մեկ հաղթելը ավելի հեշտ է, քան վայելել հաղթանակը։ Ես մաղթում եմ, որ թե Վրեժը, թե Սրբուկը կարողանան վայելեն իրենց հաղթանակը եւ իրենց ընկերների եւ իրենց պրոդյուսերների հաղթանակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գիսան Եփալյան։ Վրեժ ջան, շատ դժվար շաբաթ անցկացրեցինք այս նոր երգի հետ կապված։ Իմ մեղավորությունը կար, որ երգը մի փոքր ուշ գրեցի, խոսքերը 3-3 անգ ես տվեցի, դա լիովին իմ մեղավորությունը, բայց օբյեկտիվ պատճառներ ունի այդ ամենը, եւ այն, որ դու տեղ-տեղ իմպրովիզացիա արեցիր եւ քեզանից խոսքերը օրինեցիր միանալով իմ տեքստին, չէ, դա ես նշում եմ որպես լավ երևույթ, որովհետև նա բեմի վրա իրեն չկորցրեց եւ ինչ որ իր կողմից ինչ որ տեքստեր ավելացրեց, որոնք այնքան չխանգարեցին իմ գրած տեքստին, որ ոչ ոք չնկատեց, համահունչ էր, միասին աշխատեցինք մի խոսքով։ Վրեժ ջան, ապրես այն ինչքանը, որ մենք հասցրեցինք, մենք գիտենք մի քանի օրվա մեջ ինչքան տանջանք տարապանք արվեց, եւ իսկապես աշխատել էի բարդ երգ գրել, որպեսզի դու քո ամբողջ ձայնային տվյալները կարողանաս ցույց տալ, եւ 1-2 օրվա մեջ այն աշխատանքը, ինչ որ դու արեցիր, հիմա մաքսիմալ կերպով ցույց տվեցիր մեզ։ Ես մաղթում եմ, որպեսզի բոլորը իրենց հոգում լինեն հաղթող։ Ես հենց այնպես չեմ գրել այս երգը, ես ինքս ինձ իմ կյանքի ընթացքում միշտ աշխատել եմ հաղթող զգալ եւ պայքարող, եւ բոլորին ցանկանում եմ, որպեսզի բոլորը պայքարեն եւ իրենց կարողությունների չափով հաղթանակներ տանեն։
Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի հանդիսատես եւ հեռուստադիտող, ամիսներ շարունակ մեր մասնակիցները երկեցին, աշխատեցին, նրանք արդեն սիրված են շատ-շատերի կողմից, արդեն ունեն երկրպագուների հոծ բանակ, չէ՞, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այնպես որ տվյալ դեպքում արդեն կարելի ասել Շանթ հեռուստաընկերությունը ընդհանրապես ոչ մի դերակատարություն չունի, ուղղակի ճիշտ կլինի, որ երկրորդ տեղը զբաղեցրած մասնակցին ընդունել արժանապատվորեն, սա է կարևորը։ Համաձայն եք ինձ հետ։ Իհարկե։ Կարևոր է ընդունել արժանապատվորեն, իսկ եթե չեք ուզում, որպեսզի ձեր մասնակիցը պարտվի, օրինակ Վրեժը, ապա քվեարկեք 01 համարի օգտին, դա նրա համարն է այս անգամ։ Շնորհակալություն քեզ, Վրեժ, ավելացնելու ինչ-որ բան ունես։ Ուզեմ ասեմ, քանի որ իմ վերջին մրցույթային ելույթն է նախագծում, ես էլ մրցույթով ելույթ չեմ ունենալու այս նախագծում, կուզենամ բոլոր 12 մասնակիցներին ասել, ես նաև այդ 12-ի մեջ եմ մտնում, բոլորիս համար հաղթանակ էր արդեն 12-ի մեջ գտնվելը։ Եվ դա շատ-շատ մարդիկ արվեստը ընդհանրապես մրցույթ չի սիրում ու չի ճանաչում։ Յուրաքանչյուրս յուրովի էինք, իսկ թե ինչպես տեղի ունեցավ, որ յուրաքանչյուրս այսպես հերթով դուրս եկանք, դա արդեն հասարակության, այսպես ասեմ, կարծիքն է եղել, իսկ արվեստը ուզում եմ ասեմ, որ սահմաններ չի ճանաչում ու կարող է առաջի դուրս եկած մասնակիցը ավելի հետաքրքիր արվեստեր ներկայացնում, քան այսօր ես, որ մնացել եմ այստեղ։ Բոլորիս հաղթանակն է այսօր, բոլորիս հաղթանակ։ Շնորհակալություն քեզ, Վրեժ։ Շնորհակալություն։ Դենսիելի հեռուստադիտող եւ հանդիսատես, վերջին կատարումն ենք մենք մրցույթային փուլի շրջանակներում այժմ վայելելու, եւ մեր գեղեցկուհուն կներկայացնի Գարիկ Պապոյանը։ Ես հուսով եմ, որ Վրեժը կարողացավ ոգևորել իր երգով առաջին հերթին արդեն Սրբուկին, ով դեռ պայքարի մեջ է, եւ ես նրան կանչում եմ բեմ, Սրբուի Սարգսյան։ Այսպես եզրափակիչ փուլ է գնում։ Զրկույս Սարգսյանը։ Ասեմ, որ շատ ուրախ եմ, որ գտնվում եմ ֆինալում, այդ ինձ համար, չգիտեմ, մեծ, շատ-շատ մեծ բան է, ու շատ շնորհակալ եմ մարդկանց, ովքեր ինձ ցանկացել են, որ ես գտնվեմ ֆինալում, տեսնեն ինձ ֆինալում, շատ շնորհակալ եմ իրենց, շատ-շատ, ու շատ շնորհակալ եմ իրենց այն ամեն ինչի համար, որ իրենք անում են ինձ համար։ Կուզենայի ասել, որ այս գալա համերգին պատասխանատվությունը ավելի մեծանում է, որտեղ մենք կատարում ենք 3 հատ երգ, որից մեկը լինելու է մեր անձնական երգերը արդեն, որը իսկապես հուզվում ես, որ առաջին անգամ դու ես կատարելու այդ երգը եւ լինելու է այդ քո երգը, ու չգիտեմ, հուզմունք ավելի է շատանում, որ երգեմ այդ երգը, հաստատ կզգամ այդ զգացողությունը, ինչ է նշանակում երգել քո երգը անձնական, որ ոչ մեկին չի դա քոնն է, ու չգիտեմ, այնքան հուզված եմ, շատ գեղեցիկ երգ է, թող լինի անակնկալ, շատերի համար չեմ ասելու ոչ մի վերնագիր, ոչ մի բան, ինչի մասին է կամ ինչի վերաբերյալ այդ երգը բառերը գրված, ոնց է ծնվել երգը, ոչ մի բան չեմ ասելու, թող լինի անակնկալ, հետո օրագրերի ընթացքում կասեմ, կպարզաբանեմ ինչի մասին է երգը։ Ասեմ, որ երգը գրել է Գարիկը, և խոսքերի հեղինակն է Գարիկը, և երաժշտության։ Երգի ստեղծումը եղավ այսպես. առաջինը գրվեց երաժշտությունը, երաժշտության իդեան ես շուտվանից ունեի, նույնիսկ մինչև Սրբուն ճանաչելու ունեի, իսկ բարերը ծնվեցին հենց Սրբուն ճանաչելուց, հենց ասեմ, այսինքն պետք է բարը լիներ անպայման բնութագրողությունը Սրբուկին։ Դրա համար ես փորձեցի մտածեմ, ոնց կմտածեր իր տարիքի մարդ, ով սիրահարվել է, բայց ինչ-որ մի սխալ բան արել, որից կորցել է ամեն ինչ, ու հիմա փոշմանած եկել է։ Նպատակը այն էր, որ պիսի փոխանցեինք մարդկանց, որ մի վայրկյանը քիչ չէինք իրականում, որովհետև ես անձամբ մի վայրկյանում հավանեցի Սրբուկին, ու մենք անցանք երկար իսկան ճանապարհ, մարդիկան
այդ վարկյանը կորցնելով կորցնում են այդ շանսը ինչ-որ մեկի հետ ճանապարհ անցնելու, ճանապարհ ապրելու։ Որ իր համար շատ շատ շնորհակալ եմ, ասեմ, որ Գարիկա այդ երգի վրա շատ շատ է տանջվել։ Շատ ուրախ եմ, որ իմ խմբի ղեկավարն է ինձ համար երգրել, այդ մեծ պատասխանատվությունը կատարել իր երգը բեմից։ Սերքուհի Սերքսյան։ Come
Կարծիքներ Գիսանեպալյան Սրփուկ ջան, վերջապես մի հատ հոգոց մի հատ ցից լավ, մի հատ խորը շունչ քաշի։ Վերջ, ամեն ինչ վերջացավ, այդ մրցույթի վերջը տրվեց ձեր պայքարի, ընդհանրապես ամբողջ պրոյեկտի շրջանակում, որտեվ ամենակարևորը ինձ համար բեմում գտնվող մարդու համար դա լավ ելույթ ունենալն է։ Հիմա մրցույթը վերջացավ եւ դրանից հետո դուք ուղղակի պետք է մտածեք հետագա ամերիկների ժամանակ լավ ելույթ ունենալու մասին, իսկ դա շատ ու շատ թե թուլացնում է լարվածությունը։ Արտիստը, որ դուրս է գալիս բեմ, առաջի հերթին պետք է ինքը հաջույք ստանա, իսկ մրցույթի պայմաններում հիմնականում մտածում ես տարբեր այլ բաների մասին։ Վերջացավ մրցույթը եւ վերջին կոմենտարին պետք է արվի, հա, տիպիկ գարիկական երգեր։ Գարիկը այստեղ այնքան լարված նստած էր։ Ահա, քրտնել է։ Մի փոքր դողում էր, հա, Գար։ Ո՞վ ասում ես։ Ես ասում եմ, որովհետև մի քիչ առաջ ես էի այդ վիճակում, այնպես որ նույնպես որ ոնց որ մենք ֆրեժի հետ դուք էլ ահրելի մեծ աշխատանք տարակ մի քանի օրվա մեջ, թե Գարիկը երկի ստեղծման հետ կապված, տեքստի հետ ստեղծման հետ կապված, որտեղ ամեն օր գալիս էր ասում էր, այսօր գիշերը չեմ քնել, երկը գրեցի։ Հետո մյուս օր եկավ, ասեց, այսօր գիշերը չեմ քնել, տեքստն էի գրում։ Հետո մյուս գիշեր էլի ինչ որ գործիքավորում էր։ Պատկերացնում եմ, քանի գիշեր դու չքնեցիր այս շաբաթվա ընթացքում, շատ լավ կատարեցիր։ Նույն զգացմունքային սրբուկներ, անկախ նրանից նստած էր երկը թե նստած չէր, նույն էմոցիաներն էին, այն ինչ որ դու կարող ես, ամեն ինչ ցույց տվեցիր, ապրես։ Հենց դրա համար էլ ես քեզ շատ սիրում եմ։ Իմ համար արտիստը առաջին հերթին պետք է շատ նուրբ զգայարաններ ունենա եւ շատ խորը հոգեվոր աշխարհ պետք է ունենա։ Դու դա ունես, ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Նայրա Գյուրջինյան։ Ես ժպտով եմ։ Գիսանեն խոսքի սկզբից ասեց Արտաշնչի, սենց հանգիստ, որտեղ ամեն ինչ ավարտվել է, մի հատ շունչը տպահի, որտեղ նոր ամեն ինչ սկսվում է կոմոտ, և այսօր դու ստացար շատ մեծ նվեր Գարիկի կողմից, դու ստացար կոնկրետ քո համար երևի կյանքում առաջի անգամ գրված երգ, որը իմ կարծիքով արտակարգ կատարեցիր, то есть ինձ թվում է այն ամեն ինչ, ինչ որ Գարիկը մտածել է գրելու ժամանակ, ինչ որ ուզում էր որ լսել, ինձ թվում է ինքը այդ ամենը լսեց, եւ ես իսկապես սրտան Գարիկին շնորհավորում եմ, որովհետեւ երգը իսկապես շատ լավն էր։ Եթե երգը առաջի անգամ լսում ես ու ինքը միանգամից ընկալվում է, դա նշանակում է, որ այդ երգը կլսվի, կերկվի ու պարտադիր բոլորը դա կանցկացնեն իրենց միջով։ Եվ ամենակարևորը իմ համար ինչն էր, որ դու քո բարերը գրելուց երևի մտածում էիր կոնկրետ Սրբուկի տարիքի մասին, որտեղ մի փոքր այդտեղ դասել կար, որ դու փորձեցիր իրեն եւ այն բոլոր Սրբուկի հասակակիցներին, որոնք լսելու են այդ երգը, երգելու են այդ երգը, որ իրանք հասկանան, որ իսկապես մի վարկյանում կարելի է շատ բան անել ու շատ բան կյանքում փչացնել։ Դրա համար միշտ ամեն քայլ անելուց այդ մի վարկյանը թողեք մտածելու վրա։ Հրաշո։ Ես իսկապես շնորհավորում եմ քեզ, Գարիկին, ու ես ուզում եմ, որ շատ շուտ ընդամենը ինչքան մի 12 գիշեր չքնի, մի երկեր գրի, մի 12 գիշերը ստացել 24, ու ալբոմը պատրաստ կլինի։
Ուսումա ալբոմը պատրաստ կլի, բայց էլ գարիկը չի լինի։ Երկա հաշվեք ենես, կորուստներ չլինեն։ Շնորհավորում եմ, արտակարգ եք։ Շնորհակալություն, Իգոր Գլումով։ Դե ես նախ ուզում եմ իհարկե շնորհավորեմ Գարիկին, որովհետև իրականում շատ քիչ այսօր մենք ունենք հայկական ալտերնատիվ երաժշտության մեջ մարդկանց, որոնց որ պոչերք, չգիտեմ հայերեն ոնց է, ձեռագիրը միանգամից զգացվում է ռիթմ սեկցիայից, գիտարից և ընդհանուր մելանխոլիկ դրայվից, հոյակապ աշխատանքեր, ես շատ ժամանակ ասում եմ, որ դժվար թե մեր հայկական այսպես կոչված շոու բիզնեսում կան երկեր, որոնք որ ես կարող եմ միանգամից ավել լսել, կամ որոնք որ կարող են ինձ գրավել միանգամից, Գարիկին դա հերթական անգամ իրամոց ստացեց, որովհետև շատ եմ սիրում նաև իր առաջին ալբոմը, որը որ մեքենայումս երկու շաբաթ չէի կարող հանել, բոլորը ջղայն են մեն վրես, բայց ես այդպես կոտոշները սրած լսում եմ, որտեղ ինձ դուր է գալի, Գարիկ ջան, ապրես այդ ուղիով ու չփչանաս, թող ես կյանքը չփչացնի քեզ։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է կատարմանը, ունեմ երկու գաղտնիք բացելու։ Առաջի գաղտնիքը մետաղապլաստ է, պատուհանները բաղկացած են մետաղապլաստից ուղղակի 7%-ով, մնացածը շուշայ է, բոլորը գիտեն, եւ երկրորդ գաղտնիքը, որ այսօր իմ մեջ ինչ որ կոնֆուցիա արտնաց է, ես ռեինկարնացիան եմ կոնֆուցիի, երևի դրա համար փիլիսոփայում եմ։ Մեկ վարկյան դա շատ է, մեկ վարկյանում Սովետական Միության բասկետբոլի հավաքականը 72 թվականին հաղթեց ֆինալում Ամերիկայի հավաքականին, մեկ վարկյանում Մանչեսթեր Յունայթեդը Բավարիային գոլ խփեց եւ կրեց ֆինալում լիգու չեմպիոնը, մեկ վարկյանում ի վերջո վերջով լավ մարդիկ Սրբուկի նման եւ Գարիկի նման ծնվել են եւ ընդհանրապես իրանց կյանքը հատրվել իրանց ծնողների շնորհիվ ընդամենը մեկ վարկյանում, հաշվարկածը դա մեկ վարկյան է տևում, եւ մեկ վարկյանում կամ ընդամենը մեկ վարկյան դու զգալու ես կամ չես զգալու հաղթանակի բերկրանքը, շատ կարեւոր է թե ինչ կլինեն հետագա վարկյաններում, որտեւ այդ մի վարկյան անցնելու է գնա, իսկ հետո դու պետք է ապրես կամ քո հաղթանակով կամ քո պարտությունով, ու ես ուզում եմ որ մենք հիստերիկ բաներից հեռու լինենք, ուզում եմ բոլորին դիմեմ, որ եթե ես սիրում եմ Նաիրա Գյուրջինյանին, դա չի սիրում, որ ես չեմ սիրում Գիսանե Պալյանին, կամ եթե ես սիրում եմ Գիսանե Պալյանին, դա չի նշանակում, որ ես չեմ սիրում Նաիրա Գյուրջինյանին, դրա համար եթե դուք սիրում եք Սրբուկին, սիրեք նաև Վրեժին, եւ հակառակը, եթե դուք սիրում եք Վրեժին, սիրեք նաև Սրբուկին, որովհետեւ սերը չի կարա լինի մեկին ատելով մեկին սիրես, եթե դու ինչ-որ մեկին ատում ես, ուրեմն քո մեջ ընդքան երկի բարեր ա գրվում արդեն, չէ, Ավետ Բարսեյան թող գրի, ես հերոյ եմ տես բանից, ատելությունը չի բերում սեր, դրա համար եթե դուք բեղմնավորեք սեր, սեր կստանաք, այդքան բան կոնֆուցին մահացավ։ Երբ որ Սրբուկը երգում էր, ճիշտ է, ես ցենց լարված ուզում էի ցույց տալ, բայց մեկը նկատվեց, լարված ցենց ստացա, մի բան նայեցի Գյուրջինյանին, տեսա չի լացում, ասի կարող մի բան այն չեն կարել, խիչի լացում, կարող լավ չի եղել, ցենց ավելի լարվեցի բան, բայց չէ, երբ որ հիմա նկատեցի, որ այս երգը ստիպեց իրականում այսքան երկար խորանալ, հասել մինչև կոնֆուցիին, սովետական հաղթանակները եւ այլն եւ այլն, ես շատ ավելի պոտենցիալ տեսա Սրբուկի կատարած վիճակով այս երգի մեջ, քան երբ որ ես երգես գրում էի։ Ես գրա այդ, ես տեսա այդ քո շնորհիվ, որովհետև դու ստիպեցիր այսքան մարդկանց մտածել իմ գրած բառերով։ Շնորհավորում եմ, ապրես, իրոք, շատ շնորհակալություն։ Դե ի՞նչ։ Հիմա արդեն, գիտես, տակություն, բան, կոկորդ, մոկորդ, դիր մի կողմ ու խոսա, դու միշտ քիչ ես խոսացել, երբ որ մենք այդ զրուցենք, դու երկու բառ, այ հիմա ասա։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Գարիկին, որ երկու օր չքնեց ու իմ համար էս շատ չափազանց շատ գեղեցիկ երգը նվիրեց ինձ ու գրեց իմ համար, շատ-շատ շնորհակալ եմ ու ասեմ, որ ինձ շատ-շատ-շատ-շատ դուր է եկել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն մարդկանց, որ այս ամբողջ ընթացքում մեր կողքին են եղել, իմ Գարիկի դարուզանոգունեսնան եմ, բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ հետ են եղել, շատ շնորհակալ եմ երկրպագուները, շատ շնորհակալ եմ,
Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր 12 մասնակիցներից, որ մեր կողքին են, գալիս են, տեսնում եմ մեզ, շատ-շատ շնորհակալ եմ, ես բոլորից շատ-շատ սիրում եմ, ու գիտեմ, որ դուք բոլորդը շատ-շատ լավն եք, ու կյանքում ձեր տեղը կգտնեք, բայց այսպես ստացվեց, մնացին գեսու վրեժը, բայց ես բոլորից շատ-շատ սիրում եմ անկեղծ. Բերք, սիրելի հեռուստադիտող, ոչ մի բան չի փոխվել այս ընթացքում, Սրբույի Սարգսյանի թիվը 02-ն է այս անգամ, այնպես որ համերգից հետո կարող եք քվեարկել նրա օգտին, կարող ես գնալ, ես քեզ կկանչեմ մի քիչ հետո. Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, հանդիսատես և հարգարժան ժյուրի, մրցույթային փուլը X-Factor նախագծի շրջանակներում ավարտվեց. Իսկ այժմ ես առաջարկում եմ, որպեսզի բոլորս միասին վերհիշենք նրանց կատարումները հենց այսօրվա։ Գնացինք! Ավարտվեց 11-րդ գալահամերգը, ավելի կոնկրետ եզրափակիչ փուլը։ Եզրափակիչ փուլում մրցում են Սրբույի Սարգսյանը և Վրեժ Կիրակոսյանը։ Ես ասեմ, որ քվեարկությունը տևելու է 1 շաբաթ, այն կսկսվի համերգից անմիջապես հետո և կավարտվի շաբաթ օրը մայիսի 14-ին, ժամը 23:00-ին։ Քվեարկությունը սկսվելու է համերգից անմիջապես հետո, իսկ քվեարկության ամփոփումը կլինի արդեն գալա շոուի ժամանակ մայիսի 15-ին։ Շնորհակալություն այսօր այսքանը։